Սրելի եղբայրներ, քույրեր եւ հատկապես հատկարժան հովիվներ, ողջունեմ ձեզ բոլորդ մեր Փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ հայրենական Կիլիկիա եկեղեցու անունով եւ Աստծո կտանք այս հատուկ օրվան համար, որ կհամախմբվենք եկեղեցու շրջափակեններ հատուկ օրվան մեջ, որովհետեւ այսօր թարգմանչած է։ Թարգմանչած եւ կանչված հիշելու, հիշադակելու եւ հիշեցնելու, թե հայ ազգը կգոյատևե իր պատմությամբ, իր մշակույթով, իր արվեստով եւ առանց հայ լեզվի եւ մշակույթի մենք կգործվենք այս աշխարհի մեջ։ Ինչպես գիտեք, արևմտահայերենը նկատված է այն լեզուներեն, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն գայդարել, որ այս աշխարհի քարտեզեն գրնա վերցվի։ Հետևաբար ես երթում պատասխանատու ենք մեզի փոխանցված, մեզի ժառանգված հայ լեզվին, մշակույթին, պատմության, որովհետեւ կարողանանք մենք փոխանցել հաջորդ սերունդներին։ Եվ այս ուղղությամբ է, որ հայ գիլիկիավետարանական եկեղեցին որդեգրեց այս ծրագիրը եւ Աստծո փառք կտանք Armen Aroyan անցին, որ պիտի անցադառնան քիչ հետ, որ շնորհ կլավ այս քրատարան թանկարանը ունենալ եկեղեցու շրջափակեններ, որովհետեւ հիշենք եւ հիշեցնենք, թե մենք կանք մեր լեզվով, մեր հավատքով, մեր մշակույթով, մեր պատմությամբ եւ ինք դերը փառավորվի այս ծրագիրով։ Ոտքի ենք աղոթքի համար։ Հանուն հոր եւ որդվո եւ ոգուին սրբո ամեն հավիտենական Աստված, շնորհակալ ենք այս հատուկ օրվան համար, շնորհակալ ենք սրբոց թարգմանչացի համար, որոնք մեզի փոխանցեցին այփուփենի հետ միասին հայկական հավատք, գիտակցություն, պատմություն, մշակույթ, արվեստ եւ այսօր հիշելով քեզի փառք կտանք մեր նախահայրերուն համար, քեզի փառք կտանք հոսքը տվող յուրաքանչյուր անձի եւ գաղութենք այսօրվա ծրագրով տուն փառավորվիս, տուն մեծարվիս, Տեր Հիսուս Քրիստոսի անունով գաղաչենք շնորհ կրեմեսի։ Ամեն։ Բարոնալը Ասիրյան մեր եկեղեցու օկապարտության ադենաբետն է եւ գրավենք զինք որպես ինքը շարունակե այսօրվա ծրագրի վարումը նաեւ։ Իսկապես շատ ուրախ եմ, որ այսքան քուրդերամ եկած եք։ Հարկաժան հոգևոր հայրեր, սիրելի պատգամներ, քույրեր, եղբայրներ, հայ գիլիկիա ավետարանական եկեղեցու վարչության կողմից ուզեմ շնորհակալություն այտել ձեր բոլորի ներկայության մեր այսօրվա յուրահատուկ ձեռնարկին Armen Aroyan քրատարան թանկարանի բացման արարողության։ Կալիֆոռնիա կամ Ամերիկայի մեջ հայկական քրատարանի բացումը առօրյա թեփը չէ։ Ավելի ճիշտ շատ հազվադեպ իրողություն է։ Նամանավանդ երբ անդրադառնանք, որ այսօր շատ մահի դպրոցներ կկոչեն իրենց տները եւ հավասիկ մենք խիզախությունը կունենանք բանալու մեր նոր քրատարանը, որ մեր ներկա սերունդը եւ ապակա սերունդներ արիթը ունենան, դենչը ունենան, հաջույքը ունենան, սեդելու հայ քրագանությունը, պատմությունը եւ գրոնքը։ Ըմփոստելու մեր թարելու հազարամյա մշակույթը եւ այդ պիսով գարչելու մեր լեզվին։ Գարչելու իրենց հայ հոգին եւ հավատքին։ Անշուշտ այսպիսի կորձ սկսելու ադեն դարացայնություններ շատ կլան։ Կապարի դարբերություններ շատ կլան։ Ով հայերեն քիչ կգարտա։ Տրամին մեղ չէ։ Քանի հոգի հետաքրքրված է հայերեն քիչ կարտալով։
այդ 900 քառակուսի ոտքը, որ մենք քրատարանի վերածեցինք, մեր եկեղեցու անդեսված սեյակները միներ, ուր ավելորդ ինչ որ ունեինք, ֆրնիչր, հոդած բաներ, կոնգետնեինք։ Եվ դա գնան սեպտիկ թենք կա։ Եվ մենք անիկա հիմա գրտամսել մեր եկեղեցու ամենե հարկի վայրիմը վերածեցինք, առայժմ 3000 քիք զդեղելով, բայց շուտով, այդ 3000-ը վերածելու 10,000 քիք։ Ես այսօր մեր եկեղեցու անդամներում վարչության և բոլոր մեր շրջանի հայության կողմանը գուզեմ շնորհակալություն հայտնել Արմեն Արոյանին, որ այս ոսկե հանքը, որ ինք 50 տարիներ ընթացքին հավաքած, հազարներ ծախսած, այժմ գհրամցն է մեզի և մեր աբակասերունտին։ Ես քանի Արմենը մեր դունին ճամփու վրա է, մի քանի անգամ գհանթվեի։ Եվ միշտ արարգություն գտեի, Արմեն, ամեն գոմ քիրք կա, վար living room-ի մեջ բոլոր բաները քիրք, վերը երկու սայակներ, քիրք ու քիրք։ Եթե քիրքը կամ newsletter կամ պամը սեյագեն կամ իր դունեն ներս մտներ, մագնետի պես խոմ գգենար, թուրս չերելար։ Եվ շատ անգամներ, որ արարգած են, ինչու կբայ ես ասան քիրքեր, և ձուղակ է ինգացել։ Քանի որ անգամ ասի, որ ես շատ կուզեի գարթալ իմ մեծ հորս եղբորը մասին, որ ասինչ կրքի մեջը կրված է։ Ունի մսա կնած երկու քիրքերը կտավ։ Ուրիշ անգամ ջաշասեղանի վրա կետ մտեսա, գսե վեհապարի ընդրությունը առաջին կարեկին առաջին գատորվսի վեհապարի ընդրության մասին, վեհապարի քիք մներ։ Դե սա էջերը թարցնել և իմ մեծ հորս եղբայրը, արքեպիսկոպոս Եփրեմ Դողմունի, այդ կրքի մեջն էր։ Ես իրեն քանի անգամ ասած որ քիչ մը բարվե, թափե, ինքը գսե քիրքերը կթափվի, կրքերը չի թափվի։ Գզարմանամ, որովհետև իր հայրը գացես իրեն կաչալերած է, շատ անգամներ ձրարով, բարանով, խրգած իրեն արմերին, և ինքը նույն բարանով չեմ գիտեր, եթե պացած գարտացած է, բայց անուշ այդ բարանով դուպելու մեջ բոլորը բահած։ Բնավ թապելու սովորություն չունի արմենում։ Եվ հիմա մենք այդ հաջույքը ունինք, ես չեմ գիտեր իսկապես ինչ տեսակ կանցեր գա հոն քիքերում մեջը։ Իսկապես, եթե հաշի բնեք, ես առաջին անգամ մնալով այս տարի մի քանի շաբաթ վերջ իմ առաջին կերտվածները հադորը պիտի դվեմ և գիտեմ որքան ժամանակ տրած եմ մոտ 30-40 տարի է և բոլոր էությունս մտածմունքներս up and down կյանքի դժվարությունները մեջն են։ So հիմա հոն 3000 հատ այդպես քիրք ունենք, յուրաքանչյուրը կանց մնե, որ մենք և ուրիշներ մեզ մեր հետո պիտի սկսին բեղել, զադել, գտնել և ապա մեր բոլորին անիտ պիտի դա, որ այս կրատարան էլա մեզի հենարան, մեզի լսարան, մեզի խորհրդարան, որ կոկովի կանք և սերդենք, թե ինչպես կնանք մեր ընդհանուր կյանքը բարելավել։ Ուրեմն Արմենի հետ գրեթե 2-3 տարի խոսեինք, քանի միշտ կհանդիպի իրեն, Արմենը գսեր այս քիրքերս ինչ պիտի դնեմ, և անշուշտ մի քանի բաներ գար մտքի մեջը, մեկը գար UCLA Armenian Studies Department, USC Armenian Studies Department, Northridge Armenian Studies Department, American Glendale նոր կրատարանը որ պիտի բացվի, նույնիսկ ուրեմն Արարատում, Էսքիջան, այս բոլորը ուրեմն իր մտքի մեջն էր, որ հոստամ, բոնդամ շվարած։ Ի վերջո, երբ որ խորհրդակցեինք, ասի Արմեն, տուն 40-42 տարի է, աս եկեղեցի գահաջախես, աս եկեղեցվո choir director եղած ես, այսքան տարիներ է իվեր, this is the best spot for you to have your library in that corner. Հիմա սկիզբը մենք ավելի մեծ բան ունեինք,
դժբախտաբար երբ որ գործի սկսից ցախեն աչել վրա կարեր գնեն։ Մենք մտածեինք արչև կալ 900 կարագուսի ոտ է ասեյակը։ Երբ ուրիշ նույնական 900 կարագուսի ոտ ուզեցինք արչև կալ, ուրեմն որբեսի 2000 ոտ կլա առաջին հարգը, 2000 ոտ կալ վրան 4000 կարագուսի ոտ։ Ուրեմն ադիգա չեղավ։ Հիմա ուրեմն բավականացանք 900 կարագուսի ոտքով։ Ուրեմն վերջին 2 տարվա ընթացքին Արմենը գրեթե $80,000 դվավ այս բանին համար։ Առաջին ֆեյզը ուզեցինք նորոգելուն համար մի քանի ուրեմն բիդեր ունեինք, 2 բիդեր կար, որ 69,000 էր, մի անգամ նորոգելու համար, նորոգել բադերը, արաստաղը կանթել, նոր արաստաղ տնել, electrical wiring, electrical lights, air conditioning, floors, ուրեմն այդ 69,000-ի դա մենք մի անգամ 19,000 ծախսեցինք, և ավելորդ տրավը ուրեմն շինեցին այս դուրսի բոլոր եկեղեցին շուրջը ֆենսը, որպեսզի ապահովենք, քանի որ իսկապես արժեքավոր կիրքեր են ներսը, ըստ լիսային almost like 250,000 worth of books inside, as it stands now. Եվ ադիգա ունում դագավին գիդի շատ նա։ Ապա ուրեմն security camera ալտրինք, գրնակ զբդիլ, բիայորան candid camera, ուրեմն 8 դեղեր կամերա դեր կա։ Հետո մի քանի ուրիշ բաներ ուրեմն ծախսեցինք։ Ուրեմն առայժմ գրեթե 80,000, որոնց համար իսկապես շնորհակալ ենք Արմենին։ Եվ հոս պիտի չվա, ասիկա դագարի մեզի պիտի չփավե, քանի որ միշտ երբ որ սկսանք ընթացնել ասիկա կբադահի ուրիշ բարեկամներ, մշակույթը սիրող անցիկ Adok foron kilkeral unin orina gemar oşin keşişleri varsa o kik bilgarta savamen markor bilimerni inci gigançe kilkere inci gudan hima asar hi kazarat kilkudim kovis hi kayrada meziperav uriş anspunal inçezaven berberian gornor bahatsav yedgan uremen hi kayrada kilkidir norenegav Առայժմ ունենք որ 3000 ուրիշներ ալ ուրեմն մի քանի քիրքեր դուպեր, երկու դուպեր բավական ցանկի երկար է, արդեն գնվիր են եւ գիտեմ որ ասին այլ քրագուսի ոդկը քիչ բիլիկա, բստիկ բիլիկա եւ մենք մի մեծնենք ադիգա։ Ես շիղագը երբ մտածեմ, վստահ եմ թուգալ ինձպես անցյալ դարի որ Դակտուվրայություն գար Հայաստանի մեջ, Տալապաղի մեջ, ես օրական 2 ժամ YouTube կտիդեմ, սիրտս դակտուվրա գլա, և այդ վիճակին հիմա երբ անդրադառնանք, անշուշտ ադոր վրայալ COVID, և մենք փոխանակ ընկջվելու, հիմա այժմ Կրատարան գշինենք։ Մենք վերջին մի քանի ամիսներու ընթացքին, ինչպես կտեսնեք, այս դուրսի եկեղեցին շուրջի խաչերը դրինք, արջևը եկեղեցին արջևնալ խաչկարը բերինք, և այժմ կրատարանը վիդի բանանք այսօր։ Եվ երբ անդրադառնամ ինչ կբադահի Հայաստանի մեջ, Ղարաբաղի մեջ, փոխանակ ընկջվելու մենք ուզենք արջև երթալ, Եվ բզդիկ փոքրիկ Հայաստան շինել հոս, մեր այստեղի Pasadena-ի քարը առայժմ մեզ համար ավելի վստահելի է, և մենք պետք է հոս գետրոնանք, մենք որքան զորանանք հոս, և մեր զավակները, մեր թորնիկները հոս չանանք հայ բահել, չանանք գաբել Հայաստանի հետ, հայությունը սիրեն, գարցեմ մեր կորձը հրած կլանք։ Ուրեմն այս նիթով վերջին շաբթվա ընթացքին երբ կմտածեի, փոքրիկ կերտվածում կրեցի, որ նույն այս խանիջանջ մտածմունքով ուկա, և մենք մանուկներ ունենք, որ ներսը գբարեն, հայերեն գբարեն, անոնք ալին վրաս աստացած է,
շատ կաստ է, երբ որ գուքամ եւ գտեսնեմ որ հայերը գբարեն խոսին, դերքեն, ուրեմն աստվելով այդպես եւ աստվելով ինչ որ գնենք, քրեցի երևյալ։ Չեմ գիտեր ինչու։ Չեմ գիտեր ինչու հայը լալուս շատ եմ ես հբարդ։ Չեմ գիտեր ինչու հայը լալով սեմ ոգևորված։ Չեմ գիտեր ինչու երբ ամեն անգամ կերազմայել փոքրեր հայերեն խոսին, հայերեն ելքեն, հայերեն բարեն, հայ աղոտք մադուցեն, սիրդս կպորպոքեն, աչկերս կտրչեն, հուզմունքով լեցուն անսահման ուրախություն կպատճարեն, և ես երախտաբարդ գհարիմ վեր, իմ աստծո շնորհակալություն կհայտնեմ։ Բարձրապես մանուկ հասակես, այսպես եմ մեծած, իմ սրտի և մտքի սլակները այսպես են լարված։ Չեմ գիտեր ինչպես, այս մեկ դարվա մեջ վիճակը մեր երկրի և ժողովրդի այսքան փոխվեցավ։ Այնքան խղճալի, այնքան ամոթալի, այնքան հուսահատ, չեմ գիտեր ինչու, մենք չենք հասկացած, որ մեր բարդության պատճառը մենք ենք եղած, մեր հուսահատ կյանքի պատճառը մենք ենք եղած, երբ մեր հավատքի արմատներն են փնտած, նեխած, խալխլած, երբ մենք գործած ենք մեր քրիստոնյա հավատքի հիմքերը և անհավատ վիճակով գործած ենք մեր կյանքի սերն ու հույսը, չեմ գիտեր ինչու, մենք չենք հասկացած, որ մեր էության նպատակն ենք գործած, չեմ գիտեր ինչու այսօրվան հայում ես չեմ ճանչնար լոգ, սիրտս կցավի, կգոդորվի, սիրտս կպշրվի, որ այսքան դաղանդ, այսքան միտք ու բաշար, այսքան գարեյություն, որ դերն է դված մեզ, մենք չենք ըմբռնել, չենք քնահատել, սպասված ենք զիրար ադելով, զիրար խապելով, զիրար միս ուդելով, զիրար անիծելով, ոտագող ընելով, նորակույն հայհոյանքներու շարան կորալով, և այդ ամենը նորմալ բնական երևույթ նկատելով։ Չեմ գիտեր ինչու համերաշխություն մենք չենք սովորած, մենք չենք հասկացած, որ երբ մեր հավատքի արմատները զորանան, մեր ապական կդառնա անսասան, և մենք կհասնենք մեր նպատակին։ Այժմ եկեք մեր ուղին փոխենք, միապանության հոգի ստեղծենք և հասկանանք, որ երբ մեր գորած հավատքը մենք վերագտնենք, մեր կյանքի հույսը, մեր կյանքի սերը, մեր կյանքի հաղթանակն ու վերելքը անպատճառ կվերագտնենք։ Մենք երբեմն եկեղեցի մեջ երբ մգերքենք, կսե on Christ, the solid rock I stand։ Գամած լույսը դգարկ։ All other ground is sinking sand. Այլ ապավեն ես չեմ ուզեր, պայց Հիսուսի արույնն ուսեր, անշարժ վերմին, հերուն միայն, ուրիշ հիմքեր են միշտ ունայն։ Երկու երեք տարի առաջ էր, պարեգամը կովս եկավ, ես այլոտեն ուրեմն շավիգի ֆակտորի ունեի, Սավ մենք Արարատները միտմակացինք, 25 հոգի ենք, և Արարատ լերան նգարը բերավ, մեկը Թուրքիային թիթված, մեկը վալ Հայաստանին թիթված, սավ մեկը գուզեմ արջևը դվես, մյուսնա գուզեմ ետևը դվես, և վրանա կրություն գար։ Ասի շատ լավ գնեմ, անիգա ուրեմն պետք է digital printer լար, 25 հատ, Ատեսակ քանի որ մանրագրգիտ կորց է, մոտ $500 ինվոյս էր անիգա, ասի նայ 100 ներթավիտյան էր գարցեմ, ասի 100 ես անիգա կեզից սրիվի դնեմ,
Միան թե ես երբ որ վերելաս, արուրատ ելաս, եւ չիներուքով հասնիս, եւ թրոշակը պիտի դգես, ըսի ատեն չիներուն դագեն ինձ վեկան կար պիտի ուրեմն այդ կարը հոս է, եւ այդ կարը գուզեմ այս տարիթով նվիրել գրադարան։ Այս է, փոքրիկ կար է, բայց մենք յետևը ունենք Արարատ քաղաքեն խաչքարը։ Հիմա ունենք Արարատ լերան շիներու դագեն այս քարը։ Որբեսի ինչպես կսեն թեկմիլ լայն հայերեն ինչ է, որբեսի ամբողջանա, որբեսի Արարատի այդ հովերը որքան սկսիկ մենք այդ հովերը ստանալ թե Արարատ խաչքար և թե Արարատի լերեն կարբի եկավ և հիմա ուրեմն մեր հայկական կանցը որ դեսը բիդի մեզի պլար այդ բիդլա որ մեր հայությունը զորացնենք ես ուզայի William Armeni խոսքով վերջացրել իմ խոսքը, եթե Լուիսը քիչ մուզորացել եմ, որ իսկապես գբարբակ է ինչ-որ գնենք այսօր։ I should like to see any power of the world destroy this race, this small tribe of unimportant people, whose wars have all been fought and lost, whose structures have crumbled, literature is unread, music is unheard, and prayers are no more answered. Go ahead, destroy Armenia. See if you can do it. Send them into the desert without bread or water. Burn their homes and churches. Then see if they will not laugh, sing and pray again. For when two of them meet anywhere in the world, see if they will not create a new Armenia. That's what we are doing today. Thank you. Որպեսի այս բարերը, որ ինձի ոգևորեցին, այդ ախորժակը մենք բոլորնից ունենանք, հիմա բիդի հրավիրեի Patil Dance Group, ես իսկապես գուզեմ շնորհակալություն հայտնել Patil-ին, Սինթիային, Ալբարյաններուն, քանի որ շաբաթը մի քանի անգամ գուկամ եկեղեցի եւ ներսը բզդիկները գբարեն գխնտան իրարու հետ, այնքան հաճելի մտնոլորտ է անիկա եւ գուզեմ այսօր այդ հաճույքը փոխանցվի ձեր բոլորին։ Ուրեմն Patil Dance Group.
ինչպես կսեն Եգորալ մի սիրահարվիր այս փոքրերուն, ես այս տարիքը շաբաթը մի քանի անգամ ունենամ, շատ մեծ հաճույք է Երանի, թե ավելի շատնան եւ մեծնան, լավ հաջորդով մեր առաջվա հոգևոր հովիվը, senior pastor, Georg Teryan, որ եթե անդրադառնանք Արմենին եկեղեցու մեջ աշխատանքին, Armenը մոտ 40-42 տարի անվճար եղած է մեր choir director-ը եւ այդ շրջանին ամենե երկար բادرին որ հոս եղած է Reverend Teryanն է գուցեի ուրեմն վերաբادری Teryan-ը մի քանի խոսք ասե Armeni մասին Armenը որ ինքը ջանցած է վերջին գարզեմ 18 քանի տարի որ հոս է 18 տարի կոնե how you have seen him during your time. Rametsek. Armen Arayանը որ ջանցա այս նյութը բավարար կերպով ուսումնասիրելու համար կամ ցես ներկայացնելու համար ժամերու կգարվի եւ շատ դժվար է եթե ոչ անհնար զանիկա սահմանապակել մի քանի վարյաններով քանի որ ինձ դրամատրված բահը կարճ է պիտի խուսափիմ սովորական տադարգախոսություններեն ավելորդաբաշտություններեն ժամանակ նայելու համար նախ կուզեմ ասել թե Armen Arayանը անձնավորություն է որ օժտված է շարքը բնածին եւ ասվադադուր դրանքներով որոնք բացարիք եւ անզուգական ամենն առաջ Armenին հանդիպեցա 2000 թվականի ապրիլ ամսվա սկզբնավորության երբ այս եկեղեցու հոգևոր հովիվ նշանակվեց այնադեն Armenը եկեղեցու երջախումբի անվճար ղեկավարն էր Կերակային լսեցի թե մոտավորապես 40 տարիներ այդ պաշտոնը հավատարմորեն եւ անձնվեր կերպով կատարած Armenը ջանցա որպես շատ համբերադար բծախնդիր եւ իր գործի մեջ որպես իր գործի մեջ հարադեվող անձն 1991-ին սկսյալ մինչև 2018 թվականը գազագերբած է շրջակայություններ դեպի Armenian Հայաստան եւ Cilicia առաջնորդելով 1480-ի չափ բանտուղթ հայեր դեպի իրենց նախահայրերու ծննդավայրերը եւ այսպեսով կարողացած է անոնց ծանոթացնել եւ միացնել իրենց ազգային եւ ցեղային արմատներուն հետ Դեպի Armenian Հայաստան իր կատարած ուղևորություններու ընթացքին հաճախ նույն դերերը այցելած է մի քանի անգամներ, բայց ամեն ուխտակնածություն ունեցած է իր հատուկ կյանք հեղաշրջող դեպքերը։ Armenը ինձ դերգացուց թե հայորդիներ Ամերիկայի Միացյալ Նահանգներեն Ավստրալիայեն, Հարավային Ամերիկայեն, Եվրոպայեն իրենք հետ կհաղորդակցին շարունակ եւ ոմանք իր մեխնդրած են, որ իրենց առաջնորդե թեպի հետևյալ քյուղերը, որոնք իրենց նախնիկներու ծննդավայրեր եղած են։
Մորենիկ, Փեշիկ, Գովդուն, Փազմաշեն, Վերիկյուղ, Չունգուշ, այս անունները այսօրվա թուրքական քարտեզներով վրա գոյություն չունի, որտեղ ցեղասպանության անմիջապես վերջ թուրքերը երբեմն հայաբնակ քյուրերուն եւ քաղաքներուն անունները փոխեցին, անոնց տալով թուրքական անուններ։ Արմենը ըսկաց, որ այս գործը դժվար է, բարդ է, բայց փորձեց կոացում տալ այդ անտուղտ հայերուն։ Քաղաքի ոստիգանի պես սկսավ հետազոտություններ կատարել։ Այցելեց շարք քրաթարաններ, քրատումներ եւ թանկարաններ իր հետազոտությունները կատարելու համար։ Հետո սկսավ ուսումնասիրել Օսմանյան կայսրության ժամանակեն գտնվող քարտեզներ եւ զանոք բախտadel ներկա քարտեզներուն հետ։ Նշмарեց, թե 5 քարտեզներում մեջ այդ հայկական քյուղերը հիշված են։ Հետևաբար կարողացավ անոնց աշխարհագրական թիրքը որոշել եւ հետո թուրքական ներկա քարտեզներուն նայելով գրծավ գիտնալ անոնց դրված թուրքական անունները ինչ էին եւ այդ հայրենիքներուն տարավ թեպի այս քյուղերը եւ շատերը զարմացան թե ինչպես Արմենը գրծավ այս բարդ կորձը կնճռոտ կորձը կատարյալ կերպով վերջացնել։ Փազմաշենը մեր ժամանակից համբավավոր հայակետ, պատմակետ Ռիչարդ Հովանեսյանի հոր ծննդավայր եղած է։ Իսկ Չունգուշը մեծ դժվարություն առաջացուց Արմենին համար, որտեղ գիտավ թե զինվորական մարզի մեջ կգտնվի եւ հոն կացող այցելուները պետք է անպայման մասնավոր արտոնակիր վստանան թուրքական բանակեն։ Ուրիշ մարդը վիրի ուսադրության մտնվեր, բայց ոչ Արմենը։ Կործածելով իր իմաստությունը, թիվանակետությունը եւ իր հաստատած ծանոթությունները գրծավ այդ արտոնակիրը ձեռք բերել։ Եվ ֆրանսահայ հայում առաջնորդեց դեպի Կունկուշ, որ իր նախնիկներու ծննդավայրը եղած է։ Կունկուշը ներկայիս քրտապնակ գյուղն է, գտնվի շրջապատված է երկնասլաց անարիկ սարերով եւ խոր հովիտներով, բայց Չունգուշի մոտ կամ թեպի Չունգուշ առաջնորդող ճանապարհի թուրքական բանակի զորագարան կա եւ ասոր համար արտոնակիրը պահանջված է։ Արմենի կարողությունները ի հայտ եկան, երբ ան օրը խումբ ուխտավորներ առաջնորդեց թեպի Վանի վարակա բանկը։ Այդ ուխտավորները մեկն էր Մեսրոպ arczepiskopos Աշճանը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արևելյան թեմի առաջնորդն էր։ Երբ վարակա բանկը կառուցված է 16-րդ դարաշրջանին, Վասկուրոգանի հայ թագավոր Հովանես Արծունիի ծախսերով։ Հետակային Արծունի դողմին պատկանող բոլոր թագավորները, թագուհիները, իշխանները հոն տալված են այդ բանկի մեջ։ Այս բանկը բարգացած էր 7 եկեղեցիներ, մեծ համալիրներ եւ ուներ մատետարներ, քրատումներ, դպրեվանք եւ հոգեվարկաններու եւ ուսանումներու հadouk ննչարաններ։ 1915-ի մայիս ամսվան Արյուն արփու եւ Պարփարոս թուրք զինվորները գործանեցին վարակաբանկը։
եւ սպանեցին այդ վանքի մեջ պաշտոնավարող բոլոր հոգեվարականները եւ անոնց աշակերտները։ Բարեբախտաբար վանքին մեկ մասը չկանտրվեցավ։ Կրնանք ասել աստվածային նախախնամությունով վանքին մեկ մասը մինչև այսօր գանքում կմնա։ Բայց համաշխարհային առաջին բادرացում վերջանալու վերջ թուրք ընտանիքը դրացավ այդ վանքին եւ մինչև այսօր այդ վանքը ըստ թուրքական աղբյուրներուն կպատկանի թուրք ընտանիքին եւ այդ ընտանիքի անդամները վանքը կործածած են որպես ընտանի կենդանիներու ախոր բարեստանոց եւ շտեմարան Երբ Արմենը եւ իր ուխտավորները այցելեցին վարակավանքը, շատ հուզվեցան, վրդովվեցան, իրենց ներաշխարը ալեգոծվեցավ, որտեւ վանքը վերածված էր աղբանոցի, աղբով լեցուներ։ Երջանկայիշրակ Մեսրոպ Սրբազանը թարնալով Արմենին գայտնի իր պապակը դեսակցություն ունենալու դերվույն իսլամ, թուրք հոգևարականի մհետ ուրիշ մատմը պիտի սեր սրբազան այս խնդրանքը դժվար է ինչպես կրնամ կդաղել այս խնդրանքը բայց Արմենին ավր անգարելի բան չի անգարելին գարելի գտացնի ամիջ այս գործի լծվեցավ եւ կարողացավ հանդիպումը գարկադրել Մեսրոպ Սրբազանի եւ Բարձրազիջան իսլամ մոլլայի հետ հանդիպումը խաղաղ մթնոլորտի մեջ տեղի ունեցավ մոլլային թիրքը վերապերմունքը հայերու հետ շատ հարկադիր էր եւ Սրբազանը մոլլային դերեկացուց այդ վանքի պատմության մասին եւ շեշտեց այն գեդը թե վարակավանքը հայերու կարևոր սրբավայրերեն մեկն է։ Մուլլան խոստացավ վանքի մեջ դարիներու ընթացքին գուտակված աղբը անմիջապես դուրս հանել եւ եկեղեցին մաքուր պահել հայ ուխտավորներուն քոացնելու համար։ Եվ Մեսրոպ Սրբազանը մուլլային վճարեց կումարմը, որպեսի վարակավանքը մաքրելու ծախսերը կոծել։ Մոլլան ալ խոստացավ հաջախ այցելել այդ տեղը վստահ լալու համար թե մաքուր վիճակի մեջ պահված է։ Արմենին գճանչնամ որպես ազնիվ եւ փապկանգատ անցում Բոստոնի շրջանեն հայուհիմը գճամպորտե արեմուտյան Հայաստան Արմենի հետ և գերտա ավանոս կոչված կաղաքը, որ իր ծունողակ սնթավարն էր։ Այս կաղաքը կամ քյուրը գկտնվի Անադոլու գետրոնական մասին մեջ և Նևշեիր քաղաքեն 12 միլիոն հերու է։ Եկ գտնվի քեդի մոտ, որ գարբիր կգոչվի, գարբիր քեդի մոտ կգտնվի, այս քեդին անունը գարբիր ծրած են, որտև շրջագա, քեդապի շրջագա ժայրերը կազմված են փխրուն գարմրակույն գավե։ Այս հայուհին պատական ժամանակ կանցնե ավանոս վայրին մեջ, հետո կմտնե վաճառատումը և կքննե հուշանվերմը, որ շինված էր կարմրակույն գավե։ Բայց երբ կասնի իր տունը Բոստոնի մոտ, հուսախապ կլա, որտև կգտնե թե այդ հուշանվերը ճախճախված էր։ Վերածված էր շատ մանր գդորներու, որ անկարել էր անոնք իրար հետ միացնել։ Այս շատ ուզվի գինը և Արմենին հետ գահորդակցի
եկեղեցությունը կպատմի Արմենին, Արմենն ալ ցավակցություն գայտնի կգարեկցի այդ կնոջ հետ, բայց խոստումը չի դար։ Արմենը իր հաջորդ ուղևորության գերտա Ավանոս կայցել է նույն վաճառատունը և հոնգեգը կներ նման օրինակ հուշանվերը։ Ուշադրությամբ կպատթե թուղթերով, լաթերով, զետեղի զայն զորավոր խավակարդ տուպի մեջ և նամակալամ միջոցով կուղարկի այդ հայուհի տան հասցեին։ Եվ այդ հուշանվերը ապահով կասնի ոստը։ Ինը շատ գուրախանա կհրջվի իր խոր կնհատությունը կհայտնի Արմենին և հետո հոտված մգկրի անգլերեն լեզվով և կանցնի հայ թերթի խմպակրադան և կբանչե, որ այդ հոտվածը դվակրվի։ Այդ հոտվածը լույս կդեսնե և այդ հոտվածի վերջին նախատասությունը շատ աչքարու և ուշակրավ է։ Այդ կինը գսե իր հոտվածի վերջավորության։ Only Armen can do such a good thing։ Միայն Արմենը գրնա այս տեսակ բարի կոց մգանել։ Բարձյալ ասում եք խնդրեմ, որ մեր Արմենին երկրային կյանքը երկարացնեմ, որպեսզի մենք բոլորս շարունակենք օգտվել իր գիտութենեն և իր հմտութենեն։ Ինձ կներեք փոքրիկ շեղումը միլլա։ Քանի վերաբադվի Ջամբազյանը մեր հետ ունեն, այսօր իրեն արիտ չդալ, ես չեմ ուներ հանդուր ժելանի գանել, ադվերի Ջամբազյան, գիտեմ, որ այս արիտով եք երկու խոսմ ունակսը, ռամեցեք։ Սիրելի Արմեն, այս ելույթը և թեպքը և հանդիսությունը և նոր կրատարանի հացումը պատմական իրողություն է, որ կպխի քու էույթենեն, քու սրդեն և քու հարազատ հոգիեն։ Եվ պետք է ասեմ, որ արա Ասիրյան Պացարիկ պացում գտարեցիր, շատ շնորհակալ եմ քու սրտապու խոսքերդ համար, վերաբատվելի թերյանը գրնամ ժամերով մտի գներ, որտեղ պատմապան է իր հովվական կարողության գողքին, այս հանդիսությունը արդեն իսկ իմ ամբողջ էության մեջ հատուկ տվավորություն սկաց է, բայց թույլ տվեք մեկ խորհրդով իմ խոսքը փոխանցեմ ցեզի։ Երբ որ Երևան երթակ, և այցել եք Երևանի փողոցները պիտի հանդիպիք Խաչատուր Ափովյանի արձանին, որուն թեմքը գտիդե Արարատ գադարը, և Խաչատուր Ափովյանն էր, որ ասավ, վայ այդ հայուն, որ կգործընծնե իր լեզուն և հավատը։ Եվ ինչ որ այս իրիկուն լսեցինք մինչև հիմա, իրականության մեջ մեկ պատկամ ուներ, որ մեր հավատքը և մեր մայրենի լեզուն գեյթանի բահենք, ինչ որ արալան կյանքի բարակաները մինչև իսկ կովիդի թիմադրությամբ։ Սերիներ, Խաչատուր Ափովյան Քերման գիտնականներու հետ փորձեց Արարատի գադար ելնել։ Մեկ անգամ փորձեց Քրետե հասավ գադարին, սակայն ճշմարտաբար փոթորիկը բաճար դարձավ, որ ետվարիչն է։ Երկրորդ անգամ փորձեց, եւ երրորդ անգամ վերջապես հաջողեցավ
եւ հասավ Գադարին Արարատյան։ Եվ այսօր ինձ համար զգայացուն սպահմներ արա այդ Արարատյան Գադարեն այդ քարը, որ իրականության մեջ թե հոգևոր, թե ազգային եւ թե իրականության մեջ անբացատրելի իրականություն է, որ քարը Արարատյան Գադարեն մեր աչքին առջևն է եւ մենք եթե հետևենք Խաչատուր Ապովյանի գոչին, թող այդ քարը հիշեցնե մեզ, որ մեր լեզուն այս հիանալի գետրոնի միջոցով, Արմեն Aroyan քրատարանի միջոցով եւ նաեւ մեր հավատքը վերաբացվելի Սերով Մգրդիչյանի հadouk աշխատանքով այս եկեղեցի մեջ գայդար բահվի, այն ադեն իրակորձված գլա, այդ գոչը, որ ուղեց Խաչատուր Ապովյանը եւ այսօր քու սիրտը արձագանքեց այդ գոչը եւ վերաբացվելի Թերյանը իրականության մեջ հիանալի կերպով նկարագրեց Արմեն Aroyanին աշխատանքները, որոնք կփոխանցեն եւ պատկամը կհաղորդեն, որ մենք գիլիգյո այս եկեղեցի մեջ պիտի պահենք մեր լեզուն քրատարանի միջոցով եւ մեր հավատքը կենթանի պիտի մնա մեր Փրկին Հիսուս Քրիստոսի հավատալով ու Աստված օրհնի բոլորդ ամեն ինձ համար շատ ուրախ առիթ է, ես մյուզիկը շատ կսիրեմ եւ շատ լավ լիպարանեմ բարեկամ եղած եմ Վաչե Բարսումյանին եւ Վաչե Բարսումյանը 10-11 տարի առաջ Դիլիջան խումբը սկսավ, որուն ղեկավարն է պրոֆեսոր Մովսես Բողոսյան։ Ես գրեթե չեմ փախչուցած բոլոր ցերնակները Դիլիջանի եւ իսկապես մեծ հաջող է այսօր իրեն լսել իր երեք աշակերտներով, որ այսօր ոսել։ Լավեցեք։ Can you hear me? Yeah. I will be speaking in English because my guests don't understand Armenian, and I would love for them to understand me as well. When Lisa contacted me and asked to provide music for this event in honor of Armen, the only feeling I had is absolutely yes. I know Armen for many years, seeing him at Lark and Dilijan events. He's, as we all know, a kind, modest, wonderful man who loves arts and is so generous. And the creation of this library is another indication of his generosity. So as a gift for you, Armen, and on this occasion, we're happy to present for you 4 short selections of music
Three of them are by Komitas. There's a quartet arrangements by Sarkis Aslamazyan, and also Havun Havun by Narekatsi. Now joining me are my young colleagues. All of them are alumni of the UCLA Armenian music program, and they all been members of the VAM ensemble, our flagship ensemble in residence. So I'm very happy to introduce you Aiko Richter, Sam Lorenzini, and Jay Won. I hope you will enjoy this program.
գիտեմ ես բավական երկար ցանկում ունեմ որ մարդիկ ուզեն մասնակցել, բայց չեմ ուզել որ մեգուն ժամանակը սիրաշահել։ So հայդակիրի վերջի մասի լիցկեմ այդ մասը, որովհետև պիտի մտնենք 20-20 ներս պիտի մտնենք, եւ անիկա ժամանակ պիտի երբ որ 20-20 մարդիկ ներս մտնեն, արի պիտամ շատերով որ ուզած են մասնակից դառնալ այսօրվա ցենարգին, քանի որ որպեսզի մեր հայրակիրը շարունակենք։ Այդ ասեմ մենք դասախոսություններու շարամը պիտի սկսենք ամեն ամիս։ Եվ եթե ծեր մեջ նյութեր կան, որ ուզեք անոր մասին խորհրդակցենք, վիճապանենք։ Մանավանդ եթե հայության հետ, Հայաստանի հետ գաբոնի։ Մենք մեր շրջանի ամենաաղքատ ասկը լալու մեզի բադիվը չի վայլեր ամենաաղքատ ասկը լալու։ Ամենաբարձր unemployment ունենալը մեզի չի վայլեր։ Եթե նայենք վերջին 30 տարիներուն ինչու հայության հայերեն 30-ը Հայաստանեն դուրս ելած են, այդ ալ չի վայլեր։ Ինչպես կնանք օգտակար դառնալ, որ մեր հայությունը զորանա։ Այդ տեսակ նյութերու մասին եթե հետաքրքրություններ ունիք, նյութեր ունիք, որ ինչպես կնանք օգտակար դառնալ, որ հայը մնա Հայաստանի մեջ։ Հայը ավելի զարգացած լա, ավելի հարուստ լա, ավելի փառկված լա, եւ հոնգենան եւ մեծանք զորանանք։ Այդ տեսակ նյութերու մասին հետաքրքրված եք, կամ նյութեր ունիք, եւ կուզեք մասնակից դառնալ, մենք հոն թղթիկներ պիտի ունենանք եւ շատ խնդրենք որ ծեր յուրաքանչյուրը որ ուզեք հետաքրքրվել ամեն ամիս ցերնակեր երբ պիտլան մենք ծերդ գնանք email ունել, հեռացայնել կամ գրգել որպեսզի թուգալ լուր ունենանք եւ մասնակցենք այդ ցերնակերում։ Լավ, այժմ ուրեմն գերավիրեմ our keynote speaker, Professor Peter Cowie, the Navigasi Professor of Armenian Studies from UCLA. Shador Hevnamitzik. Shador Aistelal. Bet gesem voor jesal yergadariner gejanshnam Armen Aroyana. Jev pasianke bidi sei chenuzer skispe bet geurmen sem chenuzer ter ushafuchuner chara shahel. Pait yevain bes gatem tegurmen shat harmat bitla for konurmen meg yergos gesem for leratsnem kerabat vili satsnem. Gatem tegurmen Ir Khoske gevere perer inisun yoti uchtekenatsuchan. Yes, ուրեմն այդ բադիվը ունեցածեմ Արմենի հետ այդ նույն քիչ շատ ուղղորության միջոցով երթալ Արմենիան Հայաստան 98-ին հաջորդ տարի։ Եվ պետք է ասեմ, որ այո, բան ուրեմն վարակը նույնպես շատ կարևոր օր էր մեր ընդհանուր ծրագրի մեջ եւ իսկապես ուրեմն Mesrop Sepazanashjane մեզի հետ էր եւ կացինք այնտեղ եւ իսկապես կդարձենք որ ամեն ինչ մակրամակուր լուրի եւ ուրեմն այդ մոլան իր խոսքի դերը եղած է Եվ իսկապես ուրեմն 100 այդ խոստումը կատարած է։ Եվ շատ հաճելի է մեզի համար տեսնել այդ աստուծո այդ երկու մարդիկը, որ հանդիպեցան եւ բավական երկար խոսեցան այդ սպրզան լեզուներեն մեկով, այսինքն արաբերենով, որով իսկապես մոլան շատ մեծ համբավ ստացավ իր համայնքի ներսեն, որովհետև իրենք միայն թուրքախոս էին, բայց իրենց սրբազան լեզվով այս մոլան կարողացավ խոսիլ սրբազանի հետ եւ նույնպես որոշ գումար դված է եւ ասաց է երբեմն ես ալ կուքամ եւ այդ
Paddy Korze voor Tuk Skusatsek, Bekeshavnagik. Mia Jamanak, poker pan de Benuzei Avatsel, Adi Shadjishta, Armen Aroyan, Shad Pizzachantire, voor het Humpere Gedaner Armenian Hayastan, Adi Artenerman, Arnavasan Chosin Kankan, Krete Amendari Galar, Jev Misht Inkurament Guzer, Nor Paner Avatsnel, Untandor Zurakrin. Jev Ishbusrumen Kerabatvalin Sadze, Jev Meran Kam, Ait Henaravoruchuna Unatsank, Jev Telu Arachinan Kam, Avakvank, Jev Sultan Sukarabet, Nuit Bes Women Zinvoragan, Ingerak Sucham. Ein Bes for Shad Parzer Hadem, Armeni Ait Korsuli Uchuna for Inka Gadaratze, Yergar Dariner. Jev Penagaraban Shad Urachem for Aistelem, Jev Im Besdik Luman Gavelsnen Rumen, Ais Baizar Zerekrin. Good evening, ladies and gentlemen. Nice to see you after COVID and all the social distancing protocol. Paits Zarmatzadze, Vorhosek, Cezi Chisin, Vort Michotsaruma, Cherial Hamarvadze, Kideik, Yefter Yagatzek, Irav Gentibes Nivirvadzek. But don't you know you're putting body and soul in jeopardy, coming to a place like this? Says he shed a chen nachaskusha. Didn't you read the sign, prominently displayed? Some of you look very conspicuously dressed. Do you want to stand out? Yep Gukan, Lavgala says he shad hankist bahek. Asi urok shad vadanka for dermene. Are you sure you want to be seen here? There's still time. You can leave before they arrive. Chisnesats Chemhaskanar, Kirke Inchpane. This book looks so innocuous, so fragile. Sorangun Mechuli for Megun Vanasta. It looks so small, insignificant, completely inert. Yete Bargetsnem, Chigarna Ruhig Gainil. Inchgar for Eitkan Vachzatze. Voor Irens Uitkan kan angestatsne. Listen voor Metje, Chibi Bespangmaga. Voor Helke Biditatsne. Precies welke zijn, Gurna Kizzy Lord Hokigali van Tatsnel. Ureget, desagbegala, Jepek Nuide Cheseler. Kulkut Savgunanas. Hedo Tishko Galas, Kluchet Gebedidi, Yerasme Gedesnes, Uhedo Miak Sanguchumet and Menish Pochelna. Gatseste Darper Ansma Galas, Kezi al Yevis Cheshjansnar, Nuin Besal, Undaniket, Shochabadet, Amenich. Ador Hamar, Anvedankuchan Sarayuchunera, Derage Tutadze, Ice Aredi, Venasakar, Archunk de Runmasi. Yevhima Jogatme, Bidika, a Nordner Gai Tutsats, Sparnaliknere, Chizoketsnelu. Each Wadala, Chishti Yatalana. Ladies and gentlemen, I appreciate your fortitude, but I really think it's time to evacuate this place. If it's not on fire already, it soon will be. Excuse me a moment. I have to take this call. I see. False alarm. Okay, so they're not coming to burn the books and arrest us for un-American activities. It was a fake report. They're rehearsing a scene for a remake of the Ray Bradbury novel, Fahrenheit 451, in Pasadena. According to the script, the firemen are co-opted to destroy all books for creating dissent in the body politic, disrupting the status quo, and destabilizing the country with revolutionary new ideas that challenge the established way of thinking. Indeed, their basic function is to get people to think at all.
drawing them out of their mental and emotional torpor and engaging them with propositions they've never faced before, subverting the hegemony of the actual by posing an alternative reality beyond the everyday, our immediate sense experience and gratification, introducing us to further dimensions of reality, both actual and potential. Asi iskabes vedankavore, herapohagan kortsleuchiunma, vor achki tidvads, nerga hasta dun manayum tvads iraganuchuna, hartidag getene. Yev mitki achki archev, oten gadzes gahane urish ashkarn, vor tserkov chesganar tubchil, paits hamosvatses, nuinchap iragane, yev nerga, yev devavoluchuna guda, vor ir aishmeganuchuna, nunisk avli vustahiliye, yev aitkam turav, yev arak, chipochvir, u gansni. Ladies and gentlemen, the month of October is auspicious for this kind of event, as has been noted, since it commemorates the activities of the holy translators, Saints Mashtots and Saham. However, the clockwork repetition of our celebration of their achievement sometimes blunts our perception of the truly momentous achievement, as our seemingly glib contentment with our current level of literacy dulls our interest in its essential future development. The unconventional opening was meant to underscore the chasm that Mashtots created between the previous state of illiteracy in Armenian to one where, through the magic of writing, he fashioned a system for the representation of the language that allowed dialogue in a new, more versatile form for those with the secret code to the squiggles on the page, in which knowledge was power. I would argue that transition from a direct to a symbolic form of communication was far more radical than the contemporary passage from the printed to the virtual medium. Progress never comes without struggle, as we are apt to forget. And so in commending Armen Aroyan's farsightedness in aligning himself with the power of the book, I would like us to consider what that force involves and what adverse reaction it provokes that we must continually be vigilant to confront. Hingor tarun, meds haike pas melezu darats mener, vorda bartevarena, asorarena, yevunarena, iran stel unein arkuniti yev yegeretsi mech. Minster hairena, kosak tsagan lezu mener, vor pasmativ parparnerov hantes hukaj. Nuin aipupenov, krapare, vartrakuin tirke kravets, yev miasnagan garivor havortaktsuchan, magartagma astadets, getronachuis, ein ingeruchan mech. Archunke einer, vor takavori yev katoikosia stetsuchuna, avli ujeratsadze, kavaragan, Asnevagan Nerun, yev episkopos Nerun vra, vorong arach, avli ink navar vijagme violatze. Adira servitin lorchas tagme, a yaratze, ishkam Nerun gayatsutzaz voroshman, chos hayur exam ut tvaganin, barsits arkai ravere enturelu, ashaguniat dochmen rajarvelu, yev shahin anmichagan direbeluchan, Yentargvelu. Mia Jamanak, Shat Megadalia, vor Mashtotzin Ashagerd, Goryuni Kradz, Varki, Zavali, Yegu Yavorte, Hadgatzvadze, Ein Truitin Bashtalelu, Te Banchach Cernakmene, Mashtotzin Artar, Yev Oktagar, Ansima, Negarakruchurma, Kri Arnem. As we noted above, we acknowledge Mashtots' activities under the rubric of translation. This is appropriate, as we know that he valued this cultural process
very highly. The problem is, we don't. We tend to view translation as a subordinate task, much less worthy or creative than original literature. But it is essential in the transmission of heuristics. Since Armenian had no literary past, there was no point in reinventing the wheel, but rather to jumpstart the intellectual advance by exploiting other societies' experience, especially Greek, which was the most developed medium at that time in the western part of the northern hemisphere. However, here too, his initiative met with opposition with vested interests. Hingarot Tarun Vercherun, Abradz Badmich, Gazar Parpetzi Vagayutyamp, Partmanagan Ashkadanka, Hamtsadze, Pavagan Hagragortner, Vorok Nuinis Zareher Michotsnerun Timadze, Inchbez, Yergrin Sahmanamers Kudinerun Mech Spasele, Minchev Tarkmanichner, Hedkain Hayrenik, Irens Gadarats Kozerov, Yev Irek Sahmane Bidyansnein, Gaharsagvein, Adonsfra, Yev Turs Zikein, Ist Irens Tasmanuchunere, Gebadrei, Vorbes Anbed Newt. Arsnevagan Nerun, Intima Hosuchan Tem by Karelov, Midavoragan Nere, Zarketsutsadzen, Pelisupayuchune, Jeskrid Kiduchunere, Mathematikan, Yev Pishkuchune, Yev Stelzadzen, Abli Hamagakvats, Gertagan Zurakir. Kanivor Kire, Tuilguda, Ait Aragan Nerun, Penarosh, Aravel, Jeskrid, Nerpaskats, Yev Pasmagomani, Parabasharma, Himnatrel, Yev Abli Yergara Jamged, Usunesiruchan, Temaner Vertsnel, Yev Hamrakideranim Naman, Nachatseruchuner, Utkurgen. Voronk Pasmativ, Masnaket Nerun Arkasiken, Yev Karimeserunt, Gedeve, Minchev Hasnin, Irens Avardim. Aister Nuibus Hargavore, Armeni Pernadz Korze Kenhadel, Vorovedev Aipsi Menayun Arjek Neres Derzelu Hamar, Amrejeshte Abahobelu, Hamabadeskan Michotsner Unanam. Aisinken Amor Krataram Nesh. Voronk Kiruchan Ein Yerats Artjuknere Baheluen, Voron Simanfra Bidigerdwin, Nor Nevajumnere. I'd like to pause a moment on another important sphere for Armenians, history, which is particularly incisive in contrasting the oral and written tradition. Oral tradition relies totally on the transmitter's memory, and therefore is unable to retain the specifics of events beyond the protagonists. Moreover, as scholars have shown, such Near Eastern traditions feature a relatively small repertoire of images and situations that are continually recycled as narrative tools. Structures originally conceived in stories about the gods re-emerge in legends of early kings. Moreover, figures sharing the same name are often confused and have their accounts intermingled and therefore garbled. We can see why a historian like Moses Horlatzi rails against the inaccuracies of such source matter and greatly prefers the accuracy and reliability of Greek written accounts of Armenian history. This even applies to the account of the Christianization of Armenia, which was handed down orally for a century and a half. The tale of St. Gregory's descent into Khorvirab, the deep dungeon, and his removal from it, and Turdat's transformation into a wild boar, originally bear the marks of a narrative structure originating in the ancient myth of a dying and rising vegetation deity, which is also encapsulated in the story of Arageretzig, Artavazd, and Little Meher of the epic of Sassoon. Ais panavor avantelu tseve, shad avli yergar devets barsik nerun kov.
այնպես որ մասնագետները կդառնան հայկական աղբյուրներուն իրենց պատմության մասին դվյալներ քաղելու համար։ Այնպես որ այն հագումը, որ երբեմն կնկատվի հայկական շրջանակներում մեջ, այդքան ալ ճշգրիտ չէ, որ գսեն թե վարդանանց պատերազմը առանց նրանց կարևոր թեփքը չէ եղած, որովհետև այդ մասին նշումը չունին բարձկական աղբյուրները։ Խնդիրը այն է, որ այդ շրջանի բարսիկները առհասարակ գրավոր պատմություն չունեին, որի պատճառով Ելիշեի և Ղազարի արժեքը իսկապես չեն կրնար անդեսել։ Վաղ նոր շրջանի հայկական քիրերը անցան նոր փուլին։ Քաղաքներուն մեջ դեպակցությունը դարեցվեցավ և ինչպես մաշտոցի ժամանակ նամակներով գաբը գբահեին երկրի դարբեր նահանգներուն մեջ, նույնպես այդ ադեն վաճառականները խթան հանդիսացան քրքի բոլոր գործարքներում, դպարան շինելը, դբերը, ծրումը իրենց նավերով, քնելը, և քանի որ չափը մատչելի էր, ընդհանրապես մոտ 100 էջանոց, վախնալիք չէր իրենց պասմասվաղ գենցահին համար, այնպես որ ընթերցողալ գլային, մանավանդ թերթերուն և հանդեսներուն, ինչպես Մադրասի հռչակավոր աստարանը, որոնց է Արմենի հավաքածոն մեկ շարք օրինակներուն։ Բացի օրվան լուրերեն, ադոնց էջերուն վրա գիտության և տեխնիկաբանության ամենանոր քյուտերը կներկայացնեին, որպեսզի իրենց ազգագիծները հետ չմնային։ Սակայն նույնիսկ այդ ժամանակ հետադիմական դարերուն պահպանողական սուր հակարակությունը պետք է թիմադրեին։ This period was crucial in the generation of modern Armenian political understanding of their corporate identity, their place in the world, and the renewed possibility of giving their community territorial expression. This had been tried unsuccessfully by the aristocratic and ecclesiastical elite, by an outmoded appeal to distant monarchs in the context of a crusade, whereas the current imperatives were being shaped by capital and easy access to commodities through international trade, a language to which the merchant middle class was more attuned. Being represented in the main hubs where innovations were emerging, they were poised to apply it to the needs of their fellow countrymen, developing a more realistic plan for the recreation of Armenian statehood through international cooperation matched by Armenian financing and manpower. They printed a powerful critique of past political errors and mapped out a potential future culminating in a democratic republic like that forged by the United States before the outbreak of the French Revolution. Such a revolutionary project completely dispensed with the aristocratic and ecclesiastical elite, and hence a campaign was mounted to arrest those responsible, burn all copies of their publications, and destroy the printing press on which they were typeset. Պատմության համար բարիփոխտաբար այս կոնցենտրացը գծավալվեր ոչ թե Հայաստան, այլ Հնդկաստան, և ադոր համար հեղինակները մնացին ադոնց իրավասությունեն դուրս։ Բնականաբար այս հերադես ծրագիրը ճամփան հարթած է առաջին հանրապետության համար, որ կյանքի գոչվեցավ 1918 թվականին։ Ադե հետո ալ բնական բռնատարությունը սկսվեցավ նորարար քաղաքներուն թեմ լա Օսմանյան ուշ շրջանին լա խորհրդային ժամանակ, որ ազատ միտքը հալածանքի ենթարկվեցավ ոչ միայն չարդոնված
Kirk Havakelov, Gam Galankidag Bahailov, Al Vorbes Totalitar Varchatsev, Patsatagabes Entats Chidalov. I think Irent Desangunen Gas Gazali Nuter Chehradragelov. Vorbesi Shechararuchan Mech Chantnein, Yebjuvorte Chilusavore. It was that fear with which I began, building on Ray Bradbury's dystopian concerns about the anti-intellectual proclivities of the absolute state and its implacable opposition to freedom of thought and therefore to books, which are par excellence the stimulation of individual imagination and encourage alterity, a fascination with otherness, that which is beyond the limitations of the here and now. In his estimation, firemen might destroy books as a dangerous menace to society. And indeed, this is a potential to which we should always be on the alert, in any shape or form. Closing schools or libraries, we heard about at the beginning, imposing high taxes on publication, etc. Other intellectuals and writers in the 1990s harbored fears of a different sort, that the book would become a victim of technological development and would be unable to survive in a culture dominated by the virtual environment. As one might expect, such doomsday predictions have not materialized. Quite the opposite. As usual, technological advance does not result in the obliteration of a particular medium, but is to be welcomed in facilitating a fuller comprehension of its particular essence and functionality. In this way, the book has already survived the impact of film, whereas the latter is enjoyable in presenting us with the crystallization of someone else's imagination. The role of the book is to assist us in developing our own powers of imagination, developing them through encouraging judgment and understanding, through the encounter with concepts which books convey with a special clarity. Determine widespread currency, illiterate masses, relates not only to the large numbers of those unable to read, but also to their mentality, one that reflects a communal, quote-unquote, herd approach to ideas and opinions, rather than corporate conversation characterized by the dialogue of different voices in decision-making processes. Armen's library is a tribute to this process and a means of facilitating its onward progress. And so, rather than asking you to vacate the premises, I would call on you to linger here as long as you are able, and to return at your leisure to gain more of what it has to offer. A library is not just listing for knowing the Armen hodad's hina brakten ramarian Armen about to sense my style. A library is not a junkyard for old, outmoded ideas, but, as I mentioned earlier, a repository for accumulated knowledge in order to facilitate the generation of new knowledge for generations to come. Hammatzek, Ariten Okdevik. Kidem var ժամանակ բավական գանցնի, իսկապես կդրեք երկար ցանկ մգար, որ մարդիկ ուզեցին մասնակցիլ այսօրվան, անդիգա պիտի ծկեմ, երբ որ սկսիկ ներս մտնել։ Լավ, ուրեմն հաջորդը հրավիրեմ Լիսա Մարդոյան, որ Master's degree ունի, Library Sciences, որ 6-8 ամիս է ներս նստած մեկ կոմպյուտերի մեջ կտնև,
բոլոր քիրքերը Արմենին եւ առայժմ նույնիսկ այդ բոլոր քիրքերը դակավին մեջ չեն տրված եւ ուրիշները որ դվիրված են անոնք դակավին չեն տրված, բայց it's a work in process. So Lisa քանի որ ժամանակը բավական անցավ չեմ ուզում մարդիկ կամաց ցկեն քանի ներսը թունա պիտի խոսիս պիտի բացատրես եթե 10 վայրկյանի մեջ վերջացրես որ հետո շարունակենք ներսը 7 վայրկյան okay good Check. Բարիգուն բոլորին, շատ շնորհակալ եմ, որ համբերություն ունեցաք և քիչ մնալ բաղ է ես ալգնուսիմ, բայց հիմա շատ աղվոր տակուկ տեղը գնտան կմտնեիք։ Very tiny. Good night, coffee, Armen. Okay. Շատ դժվար է պրոֆեսոր Քավին վերջ խոսել. Պրոֆեսոր Քավին. I hope I'll make you proud, Professor. So, me and Anklara Midikhosim Hima, and there's only one place I'm going to speak Armenian for our non-Armenian friends. So, it's a very quick talk about the collections at the Armenian Library Museum. It's basically summarizing what I've been doing in creating this library from Armen's collection. So, in the beginning, since today is the Translator's Day, this was the first sentence that was translated into Armenian. And Armen loves this very much. So Armen, this is for you. So, I'm so sorry. There's something wrong with something happened to my computer. Okay. All right. So I believe in fate and closing circles. There's something comforting in the roundness of a circle. It doesn't have a beginning, it doesn't have an end. You can come in and out whenever you want. There's no entrance, there's no exit. But circles are universal, symbol of strength, eternity, and the unbreakable bond between entities. So last June, while I was studying with Professor Kawi Karapar, classical Armenian, I received an email from him stating that, and I quote, a historian in the local Armenian community, Armen Aroyan, is looking for someone to catalog his books. I got enthusiastic about the prospect of implementing my specialization in rare books into practice and immediately reached out to Armen. Initially, the project was just to catalog the antiquarian early printed rare books. Then, as you heard, the project grew bigger, took a different life form, and became the purpose for which we are all gathered here today. But who is Armen Aroyan? A lot of you heard about him already or know him, but I had never heard of Armen. And during the last 18 months, working closely with you, Armen, I came to be in awe of his intellectual curiosity, his impeccable memory about each title that he acquired, including the author, the place of publication and date of publication, and his kind demeanor. Moreover, spending time with his books gave me an insight into the inner workings of this genius's mind in terms of style of book collecting. Later, my curiosity led me to read about him, and the more I read, the more I discovered the layers of the talent and the humanity that he has. I have been at the receiving end of his kindness, generosity, and modesty. He lifts people, and his keen observations come from his scientific, artistic, literary, and historical mind, which ultimately, I think, makes him a Renaissance man. For
for those of you who don't know, very quickly, by profession he is an electric engineer, a maestro, a pioneer of pilgrimages, a philanthropist, a bibliophile, and a book collector. His passion for books started at a young age, influenced by his father, Albert, who was an avid reader and a book collector himself. Armen's interest in book collecting deepened during those pilgrimages that you heard about, to the small villages and the towns in the ancestral lands in historic Armenia. During more than 100 trips, he not only visited the towns or made them clean them up, but he also collected contemporary material about the local history, many of them through touristic publications, which to me is a research process, research waiting to be discovered because of how I read a little bit of them and how our history is distorted in these publications. So from the boxes to the shelves, there were over 100 boxes that I had the privilege to open, and every time there waited a treasure trove, and his books took me on an adventurous journey into the workings of his bibliographic mind and his wonderful ability to connect the dots and track down related titles in different languages, subsequent editions, printed in different countries around the world. So every book on these shelves has its own personal story. Some are simple, acquired in a bookstore or at a library sale. Some more adventurous, like bidding at eBay and winning the bid. Or some are in just towns that you would never think there's an Armenian book or a book about the Armenians. Armen can tell you all the details. But they all reveal something that how Armen relentlessly follows clues in the quest of finding national treasures to enrich his collection. For example, this book, Armenian Massacres and Turkish Tyranny. This is from 1896, printed in Philadelphia. He has the same 1896 in another binding, but then he tracked down the reprint edition in 1990 in New York. But that's not all. He found the book sample, which is a shorter, kind of like a marketing preview, and that's also in the library. So, but wait, there's more. So, not only he collects different editions, he collects the book about the book. So you have here Ambassador Margento's story, first edition, reprint, and then the story behind the Ambassador Margento's story. So he creates this web that is remarkable. And there's more. He keeps Armen's meticulous record keeping with each book is extraordinary. A research project in itself, Armen has scribbled on sticky notes about provenance, receipts, mailing addresses of the entities that shipped him the book, and the names of other book collectors with whom he has exchanged. Here are some examples. But not only he's a book collector, he's a natural archivist. In many instances, and this is my favorite part, you would find a clipped article related to the book's release or review, or the author carefully tucked in. This monograph is published in Buenos Aires, Argentina, and the clip is a short description of the book in Spanish, written by Kevor Karamanukyan, and it's inside the book. Another one, for example, about Arshak Alboyajan, who wrote Batmagan Hayastani Sahmanera. So Armen inserted a page of the author's biography inside the book. And while I was tracking that down, he had back and forth prints. And what a coincidence, the other side says Tartmanichneru Hishadagin. I mean, if this wasn't a coincidence that today is Kirarukut and Tartmanjad, and it talks about Hogdempera Hainu Shagwiti Amise, Meramah Tartmanishner Subsahak Ev Mesrov Evidence Hasusas Ashayernera. I mean, this is the richness of Armen's collection. The books are full of notes, dedications, signed copies by the authors, which underline Armen's unwavering commitment, devotion, and love of books. For this one, specifically speaks to those who have gone to pilgrimage with him. On the day you took me to Akhtamar and to swim in Lake Van, a very happy day.
I'm not reading the name of the person. Another thing, for example, this is the history of Venice. The sender wrote a note and said, "Dear Armen, I finally located a copy of this book. Norwich is an excellent scholar, and he is noted for his studies on Byzantium. He includes many references to Armenians and their involvement in the founding and expansion of Venice. Enjoy." I think it's signed George. Right? Okay. So how did we classify this library? Did we follow Library of Congress? Did we follow Dewey Decimal? No. Of course, Armen had to have his own categories and classifications. So we have Aroyan classification. And as you're going to see, it doesn't deviate much from subject headings, but for example, we have a qualifier that's Armenian. Armenian art, Armenian music, Armenian architecture, Armenian church, Armenian village histories. This is completely his own classification. Category related to village history. Turkish books about Armenia, Ottoman history, Armeno-Turkish books. It's an ever-evolving phenomenon, and he also has subcategories. But I told him, let's stick with the big ones for now. However, by all means, that doesn't mean or indicate that this library does not contain non-Armenian titles. There is a substantial collection of, like I said, Turkish Ottoman history in Turkish and English, other titles in history, art, and architecture, encyclopedias about other cultures. So the collections in this Armen-Aroyan Library Museum are extraordinary and represent a wide range of topics. There are books and pamphlets, periodicals and journals, almanacs, yearbooks, dictionaries, encyclopedias, and ephemera. The largest collections comprise the following three main areas: antiquarian books dating from 1690 to 1920. And I have to make a note here. Usually in libraries, antiquarian books stop right now at 1870. But Armen and I, we also decided, consulted with some curators, that for this particular library, we will call antiquarian 100 years from now, 100 years earlier, sorry. So from until 1920. And the reason is that so that it would include the rare publications after the genocide. And then 1920 is a very natural kind of division in the history of Armenian printing between diasporic printing and then Soviet Armenian printing. So that was our thinking behind calling all these books antiquarian from the beginning till 1920. Village and town histories of historic Armenia. This rich collection includes almost an exhaustive literature about the individual histories of villages and towns where Armenians once resided. This collection rivals the most elite academic libraries in Southern California, if not in the United States. Periodicals and almanacs comprise a variety of titles. The collection includes the complete first editions, as you will see, of Theotics, almanacs, and many rare issues. So anyone here from Hajin? Yay! Anyone from Antap? Kharpert? Okay, we have some. Palahovid? No one. Husenik? Husenik, okay. You will find the history of your village in this library and more. Also, there are books about pilgrimages, memoirs, and because of our history, most of our memoirs are pilgrimages and about the genocide, unfortunately. He's also has numismatics, and my favorite category is coming up, school textbooks. Who has studied Armenian with these books that bring so many memories? Yes. He has collections of textbooks, first edition, second edition, and reprints. It boggles my mind. And the entire set of history of the Armenians, Hayat Bakutun. This is a collection that we decided to enrich, so if you have any donations about textbooks, we will welcome them. And if all else failed, Armen makes photocopies. So if he couldn't find, he didn't track the book, he goes and makes a photocopy of it, puts it in a binding, and then brings it here.
So the strength of the collections, as you see, is thematic and linguistic diversity. It's a treasure trove for bibliophiles, and the unique web that Armen created within each category and among categories is exceptional and phenomenal. And some people would say, why do we need libraries these days? Everything is digital, everything is online. I beg to differ, and this is a topic in my profession that's in the forefront. One shouldn't take in the place of the other. The digital and the analog should go together like train tracks. And a lot of the books in Armen's collection, like I said, they're not even in academic libraries, much less they are digitized. Whenever possible, when I found a digital version, I am linking it to the catalog, which you're gonna see right now. So this is the mission, and this library wouldn't have existed without Armen's generosity. The time he spent to collect them and then part with them. I know, Armen, this is a little difficult. You're leaving your babies here, but they're in good hands. And also, it wouldn't have existed without the church's blessing and the space and the council's approval, and with the biggest advocate being the chair of the council, Mr. Armenian, like you heard how he advocated for this to happen. Having said that, this is your library. Without your presence, without your attendance and engagement with the material, this would be a room with bookshelves. It wouldn't be a library. So Armen's vision is to create an intellectual center where a series of cultural events would bring you and non-Armenians together so we could talk, study, and research and debate. So as we close one circle today and we open another one, we invite you to be part of this library, to come in, spend time with this unique combination of collections, lose yourself in a book or a pamphlet, bring your children, grandchildren, share with them the love of our alphabet and history. But I wouldn't have said it better than Armen, who described it so eloquently, that the creation of our beautiful alphabet by Mesrop Mashdots allowed for our history to be immortalized in the written word. And the book itself, because we printed and wrote it, in turn immortalized our alphabet. Therefore, our IP and K, which were the initial 36 letters that Mesrop invented and then Olfe came later, they're forever intertwined with the circle of our eternity sign, On a personal note, talking about closing circles, the fact that Professor Peter Cowie, who introduced me to Armen, is here as keynote speaker. Armen is the founder of this library, and I humbly sort of became the librarian of the library. It just makes me speechless. We're closing the circle, and it's nothing short of miraculous. But how would you access the library? So there are two different ways. Of course, you can come here during open hours and by appointment, but also you can go to the Armen's Foundation. Let's see if this is gonna work. I think I have to get out of my, oops. Give it a second. There we go. So if you go to Armen's website, armenfoundation.org, you can read about him. You can read about his foundation and philanthropic work, church pilgrimages, events and content. But you also can access the library site from here. The mission is here, the collections. We're putting exhibitions. We're gonna, for example, do the book of the week, the book of the day, things like that. And then you can go back and then go to the catalog, the online catalog. Okay, so this is the catalog, Armenian Library Museum. You can register to be a patron, a member. So we would like you to go to this page and put your contact information, and we will receive an email, and I could give you a digital barcode. You will have your own barcode. Or you can, we'd like you to do that and be on our mailing list for the cultural events. Also, you can search
if you go to the search function, for example, you would like all the Armenian books that were printed in Venice. I hope the Wi-Fi wouldn't die right now. There it is. Those are the printed books that are in Armenian and printed in Venice. You can also, for example, say I want all the history books in English. And you can search. That way you kind of know what's in the library and put a hold on it, and when you come, you can browse it. One note on that, because each title is unique, we don't have many copies, you cannot check out the book and take it home. So this way we're creating a community to come here, check out the book, and stay in the library or outside. I think Ara mentioned you're gonna have some coffee or pastries here, Saturdays and Sundays, and we can sit and talk about it. So this is a special non-circulating community library. So this is your catalog. We're gonna have more information here, and there's the email there, and I urge you today to go look. Like Ara said, more titles are coming in every day, and but please register as a member so you could, so we'll have your mailing address. Now, without further ado, it's time, and man of the hour, the director and the founder of the Armen Aroyan Library Museum. I present to you Armen, who's gonna say a couple of serdichosk, some words from his heart. While Armen is getting ready, a couple of announcements. Like Ara mentioned, due to COVID and the small space, we're gonna have 20 of you come in for the book tour. No food or drink inside, please. We're gonna sanitize your hand at the entrance, and you can enjoy the cake and coffee. Armen is gonna, I think, say his words and then cut the ribbon and cut the cake. What's that? It says we have guests. Oh, sorry. I guess I misspoke. There is a pagmachos. I thought that was after the ribbon cutting. Thank you very much. Պակման խոսքը ընդհանրապես երկար գլա, բայց ես մեկ նախատասության պիտի վերջացնեմ։ Արծո փախկուդամ այս հատուկ օրվան, այս հատուկ առիթին համար եւ հատուկ շնորհակալություն ձեր բոլորին, շնորհակալություն պրոֆեսոր Կավի ձեր խոսքին համար։ Իրականության մեջ այս լայբրերին COVID-ի օրհնություններն մեկն է։ Հիմա COVID-ը օրհնություն չունենալ, բայց ասի անոնսմը մեկ եղավ եւ արծո նախախնամությամբ Արծո առաջնորդությամբ իրականության մեջ բավական աշխատանք եղավ եւ հատուկ շնորհակալության խոսք Արա Ասիրյանին, որ իր ամենօրյա հետապնդումով եւ միայն ինքը չէր իր հետ միասին նաեւ Միքայել եղբայր Յուսուֆյանը գտերեր, որովհետեւ վստահ լան թե ինչ որ նորոգություններ գլա, դերն ու դերը լա, շիդա գլա եւ ովևէ մեկ սխալմունք չլա, որը համար շնորհակալ ենք Միքայել եղբայր ծերծարայության եւ արծո փախկուդամ այսօր վերաբերելի Մելքոնյանին համար, որ իր առողջական վիճակով հրաշքով մեզի հետ է, ուրախ ենք վերաբերել Մելքոնյան, վերաբերել Ջո Մաթոսյան, շնորհակալ ենք ծեր ներկայության համար, գիտենք դուք ալ վերջի շրջանին եղբայր գործունեությունից մեր ցավակցությունները եւ ուրախ ենք, որ դուք մեզի հետ եք։ Dr. Հասմիկ Բարանը տասախոս է Armenian Studies, California State University, Northridge-ի մեջ, ուրախ ենք Dr. Baran մեզ հետ եք, ինչպես նաև Professor Վահրամ Շեմասյան, Director Armenian Studies of Program California State University, Northridge, ուրախ ենք, շնորհակալ ենք։ Վերաբերելի Հենրիկ Շահնազարյանը մեր միության, Հյուսիսային Ամերիկայի եկեղեցիներու միության նորընտիր հովիվն է, Վերաբերելի Ջամբազյան գանուխ ցկեց պետք է ետ վերաթարնալ
հանգստյան գոչվեցավ եւ մեր միության հովիվը վերաբատվել Հենրիկ Շահնազարյանն է ուրախ ենք վերաբատվելի մեզի հետ այսօր եւ Աստծո փառք ծեր ծառայության համար վերաբատվելի Թերյան Cilicia եկեղեցու նախկին հովիվ ուրախ ենք մեզ հետ եւ ծեր մասնակցությունը բերեք եւ բոլոր անոնց որոնք իրենց մասնակցությունը բերին Armen Aroyanին շնորհակալության խոսք եւ Աստծո նախախնամությունը ոչ թե միայն COVID-ը Armen նաեւ այդ հրթեհը գիշես հրթեհը մեկ տարի առաջ որ դունիտ կողներ գերեւի բնութենեն մենք շատ դասեր պետք է սովորենք ուրեմն լավագույն ապահով դերը եկեղեցին է որ քիրքերը ոչ գայրին ոչ ալբիդային գմնան հոս բայց քիրքերը հոս մնալով թանկարանի չվերածվի Եվ ասիկա Արմենին չէ խոսքս, ինձի, ծեզի, մեզ վերականչուրին, հայ կիրքը, հայ կիրը, հայ կրագանչունը, հայ մշագույթը գաղթալով և փոխանցվելով է, որ գմնա։ Եվ այդ է, որ մեզի սովվեցուցին մեր նախահայրերը, մեր մեծ հայրերը, որոնք դերզորի անաբատներու վրա այ պենքի մը սովվեցուցին, հայրները սովվեցուցին, քրիստոնեական հավատքը փոխանցեցին եւ այդ է որ կբահենք շնորհակալություն ծեր բոլորին վաս կգադար եւ հիմա պիտի ուղվին հովիվ եղբայրներուս հետ միասին որպեսզի նվիրման աղոթ կնենք եւ ապա լագրերի ուղղության մեջ շնորհակալ եմ ծեր բոլորին Այս արիտով կեկ մլան պերացինք, so ուրեմն հոգևոր հայրերը եթե հոն երթան, աղոթ մնեն և հետո կեկ ենք դիտակտել։ Աղոթենք, հավիտենական աստված, մերդել է մեր աստվածը, երախտաբարդ ենք, շնորհակալ ենք քեզ որ կյանք կուտաս մեզի, գիտակցություն կուտաս մեզի, ճանաչել իմաստություն եւ սխլատ իմանալս բանս հանջարով իմաստությունը քեզմե է որդեր շնորհակալ ենք գիտակցություն տված հայը ստեղծած եւ հայկական շունչով քրիստոնեական հավատքով կփոխանցենք քրիստոնեական հավատքը եւ այփուփենը մշակույթը նոր սերունդին քեզի փառք կտանք Armen Aroyani հավատքի կյանքին ծառայության համար քեզի փառք կտանք որ այս կրաթարանով փառքը բադիվը քեզի վերադարձնելով գանցատարնանք թե ինչ որ շնորհ կրած ես իրեն այսօր գուզեն նվիրել հայ գիլիկարդանական եկեղեցին եւ այս կրաթարանը օժտվի ոչ թե միայն լոկ կիրքով այլ հոգիով այփուփենով մշակույթով պատմությունով ով դեռ այս կրաթարանը գնվիրեն քեզի եւ ով որ ներս կմտնե թող արտնության միջոցը լա Անտոնի քեզ դեր եւ փրկիչ, անցատարնան մեր պատմության, մեր մշակույթին եւ փոխանցեն նոր սերունդին, ով դեր օրհնե Արմենը, իր ամենօրյա կյանքը առողջությամբ հաստատ բահեզինք հավատքին մեջ հավատարիմ եւ քու գամքդ օրհնյալը դեր, քու գամքիդ համացային կորձե եւ հիշեցու մեզի որովհետեւ հիշեցնենք նոր սերունդին, ստեղծված ենք քեզմե եւ կանչված ենք քու փառքդ պատմել սերունդ թե սերունդ Փալավորվիր, մեծարվիր Armen Aroyan կրաթարան թանկարանի այդ ծրագրով, փառքիդ համար, ամեն։ Ուրեմն այս կրաթարանը, թանկարանը միակ բանը գնետագե հրաշքն է։ Իրայամչի մեջ այս ամեն դժվարությունների մեջ վահագնի պես ուզիկ մծնավոս և դոսանք չվեզնա և հայասկին գտար է ուրեմն բրաշկը լեսնեմ մի աչկերով Ծերի համար, հա, հա։
Bravo Armen. Աստծո ողջության երբեր, Աստծո առաջնորդության եւ Աստծո զորության։ Armen, yes, you will take to the rest. Best Armen du varken malaş ne skuza. Varken malaş. And then we have a different one. It's just tucking. We have another one we're going to put on in here. Sorry. Thank you, Armen. Bravo. Bravo, Armen. Patriotic dagdre. Yeah. Yay. Okay.